Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Թուրքիան ռազմական գործողութիւն կսկսի Նախիջեւանն ընդգծած են Ալիեւ-Էրդողան զրոյցին մեջ։ Ադրբեջանի կազմին մեջ որեւէ կարգավիճակ անընդունելի է։ Արաբական աշխարհը Էրդողանին թույլ չի տար վերակենդանացնել Օսմանյան գայսրությունը։ Ձալգայի շրջանի մեջ բացվեցավ առաջին արմատ կենտրոնը։ Արեւմտեան Հայաստանի պատմական վայրերը, Նախիջեւանի Կարմիր վանքը։ Տերսիմցիները պայքարին իրենց տարածքին մեջ կատարվող հորատման աշխատանքի թեմ։ Արեւմտեան Հայաստանի Հաթայ քաղաքին մեջ տեղի ունեցավ Գիրիկիայի խոհանոցին նվիրված շաբաթ։ Ինչպիսի ծիսա-պաշտամունքային հուշարձաններ կառուցած են մեր նախնիները։ Բրյուսելի մեջ երակոմ հանդիպում են ետքալ եւ զանգած Էրդողանին եւ ներկայացուցած արդյունքները։ Անհատկապես ընդգծած է, որ պայմանավորված են զանգեզուրի միջանցքը փանալու, ինչպես նաեւ երկաթուղի եւ մայրուղի վերապերյալ հարցերը։ Բաքուն Իրանի հետ համաձայնագիրը ստորագրած է Իրանի տարածքով Նախիջևանի հետ միջանցքի քորձարկման համար։ Միևնույն ժամանակ Բաքուն գտնե զանգեզուրի արդատարածքային միջանցքը եւ անոր պատճառը նոեմբերի 9-ի հայտարարության համապատասխան գետիրակորձելու եւ Նախիջևանի հետ ցամաքային գա փանալու խնդիրը չէ։ Խնդիրը առավել լայն է եւ առնչված է 1921-ի Մոսկվա գարսի ռուս-թուրքական պայմանագիրները թարմացնելու ընդլայնված կիրառմամբ։ Անոնց իրավական առավելագույն ժամկետը սպարված է, անով պայմանավորված էր 2020-ի ռուս-թուրքական արշավը Հայաստանի թեմ։ Այդ պայմանագիրներով Նախիջևանը հայկական ինքնավարություն է ժամանակավորապես փոխանցված Բաքուի խնամակալությանը, իր հերթին փած կմնան գարսի եւ հայկական բռնակրաված այլ տարածքներու խնդիրները Թուրքիայի համար, քանի որ Լոզանի պայմանագիրը իրավական խիստ իմաստով անվավեր է։ Այդ պայմանագիրով գարսը ջանցված է Թուրքիայի տարածք։ Սահմաններով այս խնդիրը հնարավորություն էր Հայաստանի բոլոր խնդիրները միավորելու եւ ամուր թիրքերը ստանալու առնվազն Արցախի անվտանգության գարգավիճակի եւ փախստականներու վերաթարցի հարցերուն։ Արցախյան հանրապետության իշխանություններու վերաբերմունքը դարբեր ձևաչափերով ընթացող փանակցություններուն եւ քննարկումներուն մեջ Արցախի հանրապետության եւ Արցախի ժողովրդի ճակատագիրի վերաբերյալ հնչեցվող հայտարարություններուն միանշանակ է եւ արդահայտված է մի քանի անգամ նախագահի եւ ազգային ժողովի կողմէ։ Հիշեցնենք 2021 թվականի հոկտեմբերին նախագահ Հարությունյանի հրապարակած ծրույթներն մի քանին։ Արցախահայության ինքնորոշման իրավունքի լիարժեք ճանաչումը որևէ վերաբահելու եւ զիջելու ենթակա չէ։ Այդ հարցի բացառիկները Արցախի ժողովուրդն է։ Արցախի հանրապետության անկախության միջազգային ճանաչումը իշխանություններու ուղենիշը կմնա։ Ադրբեջանի գազմին որևէ գարգավիճակ անընդունելի է։ Ոչ միայն գարգավիճակի, այլև ժողովրդական առումով վերաթարցը անցյալին անընդունելի է։ Արցախի հանրապետությունը ունի իր տարածքային ամբողջականությունը վերականգնելու խնդիր։ Արցախի իշխանությունը կգարուցե եւ կիրականացնի Արցախի հանրապետության անկախության հռչակագիրին եւ մայր օրենքին համապատասխան համակորձակցելով բոլոր գործընկերներուն հետ։ Թուրքիան մեծ վտանգ կներկայացնի տարածաշրջանի համար, այս մասին հայտնած է Եգիպտոսի վերլուծական գետրոններեն հայտնի փորձագետ Ռամի Զուհուդին։ Մենք շատ բան գործընծուցած ենք Օսմանյան գայսրության ժամանակ եւ չենք ցանկանար Օսմանյան գայսրությունը վերաթարնա, ասաց է ան։ Ըստ անոր Թուրքիան մինչեւ այժմ կհամակորձակցի այնպիսի ապեկչական կառույցներու հետ, ինչպիսին են Ջեփհեթը Նուսրան Իսլամական պետությունը։ Ան նշած է, որ վերջին տարիներուն Թուրքիայի ներքրավածությունը սուրիական ճգնաժամին գվգայ այն մասին, որ Անկարան կցանկանա ամբողջ մերձավոր արևելքը վերաձել իր աստեցության կոդին։ Ան Թուրքիան մեղադրած է Սուրիո մեջ ապրող դարբեր փոքրամասնություններու նկատմամբ հանցագործություն իրականացնելու մեջ։ Սա հանցագործություն է եւ փորձ տարածաշրջանի ժողովրդակրությունը փոխելու։ Անոնք կփորձեն Սուրիայի հյուսիսը թուրքացնել։ Անկախ այս հարցին արաբական երկրներու հայտարարած թիրքորոշումներ են այս տարածաշրջանին մեջ թուրքական էքսպանսիան մեծ վտանգ է, ընդ որում Թուրքիայի թիրախը միայն Սուրիան չէ։ Արաբական աշխարհը երբեք Էրդողանին թույլ չի տալիս ստեղծել Օսմանյան գայսրությունը, ասաց Վերլուձապանը։ Արմեն Պրեսի հաղորդումը Օզնիկյուղին Արմատի հիմնվելու ծրագիրը իրականացված է Ջավախինաչակցություն հիմնադրամի Հովնանյան ընդանեկան հիմնադրամի առաջադար տեխնոլոգիաներու ծերնարկություններու միության հետ գործընկերությամբ եւ Փարերար Ռազմիկ Փլիգյանի ֆինանսական աջակցությամբ։ Ջավախինաչակցություն հիմնադրամի կորձաթիր դնորեն Սամվել Մգոյանի խոսքով հիմնադրամը արիտ կուտա ԴԴ ոլորտը զարգացնելուն։ Այդ նպատակով 2018 թվականին ՋԱՀ-ը ԱԴՑՄ-ի հետ համակորձակցությամբ եւ անհատ բարերարներու եւ գազմագերբություններու ֆինանսավորմամբ Արմատ նախագիծը փերապ Ջավախ։ Վերլուզելով գարիկները հասկացանք, որ անհրաժեշտ է Արմատ կետրոնի ներծրումը նաեւ ձալգային շրջանին։ Ծրագիրի նպատակը խթանել Ջավախի մեջ տեխնոլոգիական գրթության զարգացումը, տեխնոլոգիական սպառվածության ընդլայնումը, հավելյալ դնդեսական ակտիվությունն ու ստեղծել աշխատանքի հնարավորություններ, ինչպես նաեւ հայրենիքը չլքելու հերանգ գարներ։
Խնդրագադար Սուրբ Ստեփանոս նախավգահ հայկական արաքելական ավիրված վանական համալիրը գառուցված է Փապեգի շրջանի Աստաբատ գյուղին մեջ Արաքսքեդի ցախապին Աբարազոտ փլուրի կակաթին։ Վանքը հայտնի եղած է դարբեր անուններով՝ Խնդրագադար Սուրբ Ստեփանոս նախավգահ, Գարմիր վանք, Քարադագի վանք եւ Աստաբադի վանք։ Գտնված էր Արեւմտեան Հայաստանի մեծ հայքի վասպուրական նահանգի Նախճավան Քավարի Աստաբատ գյուղի տարածքին։ Աստաբադի Սուրբ Ստեփանոս վանքը սակավաց թիվ հուշարձաններ են եղած եւ որը չափակրված եւ ներկայացված է նաեւ մինչ սովետական մասնակիտական քրականության մեջ։ Վերին Եփրադիավազանին մեջ տեղակայված Տերսիմ Արեւմտեան Հայաստանի ընթերքի ռեսուրսներ ու առումով ամենապազմազան եւ հարուստ նահանգն է, որտեղ ամեն օր նոր հանքավայրեր գփացվին։ Տերսիմի մեջ արդեն գործեն 145 հանքարդյունաբերական ծրագիրներ, այժմ մնցուրի լեռներու 60 կիլոմետր երկարությամբ շրջանը հայդարարած են հանքավայրերու տարածք։ Նման այլ ծրագիր կկատարվի Տերսիմ նահանգի Օտլուբաճե գյուղին մեջ, հանդես եկած գյուղաբեդը քրավոր հայդարարություն ուղղած է մեզի հասած լուրերու համացայն, շինարարական ընկերությունը շուտով գայցել է մեր գյուղ, փերելով շինարարական գործիքներ, որպեսի գրկինը սկսի հորատման աշխատանքը, բայց մենք թույլ չենք տար, որ նրանք այդ կատարեն։ Գյուղի բնակչությունը հաստատակամ է իր որոշումին։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գոմե գաստրոնոմիական քաղաքներու ցանցին ընդգրկված Հաթայի մեջ Կիլիկիայի խոհանոցի շաբաթը տեղի կունենա Հաթայի ավանդական նախաուտեսները պատրաստելու եւ ներկայացնելու ծրագիրը։ Մայիսի 21-27-ի եղած ժամանակահատվածը Կիլիկիայի խոհանոցի շաբաթվա շրջանակներուն դարբեր քավարներուն մեջ կմատուցվին դարբեր գերակրատեսակներ եւ նախաուտեսներ։ Հյուրերի հիմնականը կոհեն եւ մեծ հետաքրքրություն ցուցաբերած են հայկական խոհանոցի հանդեպ։ Հիշեցնենք, որ Արեւմտեան Հայաստանի շրջանների իրենց ողջ պատմամշակութային հարստութեն են բացի ունին նաև հարուստ եւ բազմազան խոհանոց։ Պատմական նյութեր ուսումնասիրող Խաժակ Սիրեգանյանը թիմադեդրի էջին գրած է, ինչպիսի ծիսա-պաշտամունքային հուշարձաններ գառուցած են մեր նախնիները հազարավոր դարիներ առաջ։ Մեկալիթյան գառույցներ անոնք թամբարանային պաշտամունքային հնագույն գառույցներ են։ Մեկալիթյան գառույցները կվերապերվին հիմնականը էնեոլիթին եւ բրոնզե տարին։ Լայն դարաձություն ունի նաև հայկական լեռնաշխարհի դարբեր մասերուն մեջ։ Հայաստանի Հանրապետության մեջ շատ կան մեկալիթյան հուշարձաններ եւ օրեոր բեղումներու արդյունքին գավելնան։ Նշենք, այդ հուշարձաններ են մի քանի հատը՝ գրոմլեխ, որը նեոլիթյան եւ հիմնականը բրոնզե թարի մեկալիթյան գառույցի տեսակ է, վիշաբաքար, որը մեկալիթյան հուշարձան քարագոթող է, դոլմենը հնագույն թամբարանային գառույց է, մենհիրը նախաթարյան համայնական դարաշրջանի պաշտամունքային հուշագոթող է նվիրված նախնյաց հիշադակին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Ահ, մանալ ջան, ինչ անեմ իմ ապրել, Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։